Օգոստոսի 25-ին Նոցմինդայի շրջանի համար ուրախալի օր էր։ Շրջանը այցելել Արման Ծառուկյանը, ով լինելով ջավախտի մասնակցելով UFC-ի շրջանակներում ճանաչելի էր դարձրել իր գեղեցիկ ծննդավայրը աշխարհին։ Ողջ աշխարհի հետ միասին ջավախտիները յուրահատուկ են ոգևորում և երկրպագում Արմանին։ Նոցմինդայի մարզադպրոցի տնօրինությունը կազմակերպել էր երիտասարդ մարզիկների հանդիպումը Արման Ծառուկյանի հետ։ Մինչ մարտ առանց կանոնների աշխարհի չեմպիոնը կայցելեր, մարզադպրոցում փակցվեց նրա մեծ նկարը։ Այնուհետև շրջանի պարտանքին դիմավորեցին աղուհացով, The Hall զուռնայով։ Ուժեղ ջավախցին, ամենահայրենասերը, ով հանդես է գալիս Հայաստանի Հանրապետության դրոշի ներքո և մասնակցում է UFC-ի շրջանակներում մարտեր առանց կանոնների։ Արման Ծառուկյանը ծնվել է Մեծարագյալ գյուղում, այնուհետև իր սպորտային կարիերան սկսել է Ռուսաստանի Դաշնությունում, իսկ հիմա հանրաճանաչ է դարձել ողջ աշխարհով։ Նա ժամանակ է գտել այստեղ ներկայանալու, ծանոթանալու մեր ջավախցիների հետ, կիսվելու իր փորձով և իր հաղթանակը, որը մի 20 օր առաջ իր հաղթանակը նվիրելու մեզ և կիսելու այդ ուրախությունը։ Շնորհակալություն Արման, շարունակիր նման ձև, նման տեմպով։ Շրջանի մարզիկներից բացի Արման Ծառուկյանին դիմավորելու էին եկել նաև ուշակույթի ծառայության պետը, մարզադպրոցի տնօրինությունը և Սուրբ Սարգիս եկեղեցու քահանա Տեր Արմաշ Պողոսյանը, ով Աստծո օրհնությունը բերելով հաջողություններ մաղթեց չեմպիոնին։ Շատ ուրախ եմ սպորտում Նոցմինդայում, լավ որ կապը համուր է սպանում, գիտեմ ինչ ոգևորվածությամբ է ընտրաները հավաքվում, չես պատկերացնի ինչ եմ կատարում, քո մրցույթները նայելու համար, նորանոր հաղթանակներ եմ քեզ մաղթում, թող երիտասարդները քեզ տեսնելով ոգևորվեն, խորհուրդ տաս կարողանան սպորտի մեջ ամրանան, առաջ գնան, հաղթանակը շատ ունենան, հպարտանում ենք, ոնց, ճանաչելով ծնողին, ճանաչելով քեզ, այս բոլոր ժողովուրդը հավատում է, մեծանում է, քո հաղթանակները մեզ էլ ոգևորում։ Շնորհավորում եմ ամեն ինչ համար, ու փառք Աստծո այսօր եկար տեսնել։ Մարզադպրոցի տնօրինության կողմից, որ օգտագործել է իսկ պահը, ու մեր շրջանի լավագույն մարզիկներից մեկը այստեղ գտնվելու առիթ օգտագործել են ու բերել են մեր մարզիկներին, մեր երիտասարդությանը, մեր շրջանի բնակչությանը, մի անգամ ևս հանդիպեցնելու քեզ արդեն նոր կարգավիճակով, դու վերջին մարզերից հետո արդեն բոլորովին այլ կարգավիճակում ես աշխատում։ Մենք ուրախ ենք դրա համար, ամեն ինչին հետևել ենք, ամեն մի հեռուստատեսային, Facebook, ուր ասես, փնտրել ենք, գտել ենք, հենց
նույնիսկ այն ժամանակ, երբ որ մենք դողերով մտածում ենք, թե այստեղ գուցե թե իր, ասենք, Ախոյանը, իր դիմացը, իր հակառակորդը այսքան այնքան փորձ ունի, բայց քո համառությունը սպորտային ձգտումը մեզ մեղել է հավատալ, որ դու հլը դեռ շատ մեծ ապակա ունես։ Դինոց Մինդայի շրջանի մարզասեր երիտասարդներին Արման Սարուկյանը մի քանի խորհուրդներ տվեց, այնուհետև ցանկանալով հաջողություններ մեկնեց դեպի իր հարազատ գյուղ Մեծ Արագյալը։ Хотел бы выразить большую благодарность всем, кто пришел. Я всегда вижу сообщения, как все поддерживают именно... Да, вся Армения поддерживает меня, но именно наша, Джавахка, все люди поддерживают по-другому, потому что они больше воспринимают как родственника меня. И я очень благодарен находиться здесь и видеть свою фотографию здесь. Это меня все мотивирует дальше заниматься. Так что я буду радовать и после каждого боя буду стараться приезжать сюда, и чтобы со всеми вами видеться и делиться своими впечатлениями из каждой страны, и что я нового выучил. Դուք ինչքան գիտեք, ես սիրեմ իմ ճավախը։ Ես միշտ անգամ եկել եմ մեր ճավախը, մեր գյուղը, լրիվ է դիմացած գրնիք, մենք մեր հնավորության դեպքում մի մասնիկ կօգնենք մեր ժողովրդին։ Ես կուզեի թող առաջնորդություն ելնել Արմանից, մեզ բոլորին առողջություն ելնի, ունենանք հնավորություն ու մեծ մասշտաբով օգնություն տանք արդեն Բագրանովկային, Բագրանովկայից հետո արդեն օգնենք մնացած գյուղերում, ունենք մեծ ցանկություններ ժողովուրդ ջան։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար, Բագրանի ջան, ներառյալ։ Շատ շնորհակալություն եմ ղեկավարներից, ես մեզ համար մեծ պարզունք է, ես ինքս ունեի մեծ նպատակներ, որպեսզի առաջի հերթին իմ ճավախցիները մեզ համար ուրախանային, որ մենք պարզենանք առաջինը մեկ Արմանով։ Հենց այդ ամեն ինչն է մեր նպատակը։ Ну, за год много что не изменилось. Я просто подписал контракт с UFC, также провел 2 боя. Сейчас еще год не закончился, так что работы еще много. Планирую еще провести 1 бой. Скорее всего, будет бой в Москве, так что как проведем год. В прошлом году меня тоже так же тепло встретили, каждый год меня так тепло встречают, как бы, и не означает, подписал я UFC, не подписал. Меня всегда так, как бы, наши братья, наши друзья встречают, ну, очень приятно. Молодежи советую прислушиваться к своим тренерам, самое главное, к своим старшим, к отцу, к своим старшим братьям, которые говорят, которые прошли этот путь, и не останавливаться. Если выбрали одну дорогу, то пускай идут по этой дороге. Все придет, нет ничего невозможного в этой жизни, потому что все люди мы, все мы можем любых вершин достичь. Նաիրը եւ Արման Ծառուկյաններին Մեծ Արագյալ գյուղում եւս դիմավորեցին աղուհացով դհոլ զուռնայով։ Արագյալցիների համար հայր եւ որդի եղել եւ մնում են բարերարներ, ովքեր իրենց աջակցության ձեռքն են մեկնել թե դպրոցին եւ թե գյուղին։ Արման Ծառուկյանը Մեծ Արագյալի առաջին դասարանցիների համար պատրաստել էր նվերներ։ Բոլորդ իհարկե, այստեղ ունենք մենք եւ հյուրեր, հիմնականում Մեծ Արագյալցիներն են, Մոտեր Արագյալցիներն են, Սատխացիներն են, որոնք բոլորներ սրտի մեջ թրթիրով էին սպասում այսօրվա։ Ինձանից սկսած վերջացրած ցանկացած են փոքր առաջի դասարանցին, որոնք ուղղակի ջերմությամբ էին սպասում այն օրը, որ դիմավորեին մեր հարգարժան երիտասարդին, մեր սիրելի երիտասարդին։ Այսօր ծոն է, այսպես կարելի ասել Մեծ Արագյալում։ Դպրոցի բակը մարդաշատ էր, հավաքվել էին գյուղի բնակիչները, մանկավարժական կոլեկտիվը եւ աշակերտները։ Առաջին դասարանցիներին տրվեց պայուսակներ եւ գրենական պիտույքներ։ Նվերները նախատեսված նաեւ մանկապարտեզի համար, ինչպես նաեւ սպորտասեր երեխաների համար։
Իսկ բաժարնիկը խոճի։ Դե բաժարնինն է քիզալի ժամ։ Հաճան, մեդալան քանի դան չենես։ Հա, հա։ Արման ջան, լայց ես քո բաժարնու գամի ծույց։ Լամբեջ, այո, այո, լայց։ Նա ազգանունն է։ Ներով ամեն ինչ բոլորը քայլի։ Արման ջան, Արման, այս աղջիկը գամի։ Աղջիկ, առաջին դասարան։ Շնորհավոր եմ, շնորհակալություն։ Հա, հա։ Թող Ծառուկյանների նման բարեգործներ եւ չեմպիոններ ջավախում շատ լինեն, իսկ մենք ցանկանանք Արմանին առավելագույն արդյունքներ ցանկացած մարտում։